այս թմտին մեր միջից 10 մեկը Եպիրան կախտեն սաղ քաղաքը ախտեգում ենք մեր բռնած ճամպից հետ չենք դառնա մենք գյումրեցի ենք ուրիշ ձև չենք կռնա մենք բարձունքների շատ հաճախ ենք ասել հասել ենք բայց ոչ մեկին չենք վնասել որտեղ մեր օգին մեծ է սիրտը լեն ու փոլ մենք սաղը սիրենք իսկական ֆուտբոլ ու չնայած մեր դեմ խաղցել են ոչ միշտ թեմերն ազդիվ սուդյաները չի մենք չենք վախեցել ձևերից այդ քյասի մեզնից լավ չի դեք ինչ ասել է փասի ու ամի մեր դեմ ինչ ուժեր էլ ելնին սաղիս համար մեկ է տով կուզենեք մենք միշտ էլ ուժեղ ենք եղել բոլորից շիրակ ամենից սկսվի գնորից շիրակ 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 մենք ունի